مصطفى فنجان. Այո, եթերում ենք արդեն։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն շատ կարճ է, ես սկսում եմ մի նոր, այսպես ասած, եթերաշրջան Facebook-յանի մեջով, շատ կարճ հրավիրել եմ տարբեր քաղաքական ուժերից տարբեր մարդկանց, ում ես համարում եմ, որ իրանք ասելիք ունեն մեզ քաղաքականության մեջ, այդպիսի մարդկանց, ովքեր որ ես գտնեմ ասելիք չունեն, նրանց նույնիսկ չեմ ժամանակը ձեր վատնի հրավիրեմ, որպեսզի լսեք։ Եվ կհարցնեմ նրանց, ինչ ուրեմն ծրագրեր ունեն տարբեր հարցերի հետ կապված, լինի դա միջազգային հարաբերությունները, անվտանգությունը, տնտեսության զարգացումը, կրթությունը, դատարանական համակարգը։ Եվ կփորձեմ հենց այդ կոնկրետ մարդկանց հետ այդ կուսակցություններից հրավիրեմ, ես հարցը քննարկեմ։ Այսօր ես հրավիրել եմ մեր շատ քաջ ծանոթ, մեր շատ սիրելի Սյոպա Սաֆարյանին, և կխնդրեմ, որ ինքը ներկայացնի Բաբաջանյան Շիրինյան դաշինքի, ուրեմն միջազգային հարաբերությունների հետ ունեցած իրենց ծրագրերը, և ինչ են պատրաստում անեն, շատ հակիրճ ներկայացնի և ասի, որն է իրենց ընտրական այդ բուկլետի վրա իրանց թիվը։ Խնդրեմ, պարոն Սաֆարյան։ Շնորհակալություն, սիրելի Քրիստինա, սիրելի աշխարհասփյուռ հայություն, մեր ընտրողներ, մեր հայրենակիցներ, կփորձեմ առավելագույն հանամատչելի ներկայացնեմ մեր ծրագրի այն հատվածը, որի մասին հարցվեցիք։ Մեր տեսլականը Հայաստանի, մենք անվանել ենք Հայաստան 5.0։ Ինչու ենք անվանել Հայաստան 5.0, որովհետև ըստ էության մեր պատերազմը ցույց տվեց, որ նախկին իշխանությունների կողմից կառուցված Հայաստանը բացարձակապես պատրաստ չի ոչ միայն որևէ դեր խաղալու միջազգային հարաբերությունների համակարգում, այլ անգամ ինքը իրեն պաշտպանելու հնարավոր ագրեսիայից, ինչպիսիք, որ եղավ պատերազմի շրջանում 44 օրերի արդյունքում։ Եվ դրա համար, քանի որ այժմ աշխարհում տեղի ունենում 5-րդ արդյունաբերական հեղափոխությունը, քանի որ այժմ մարդկությունը խոսում է 5-րդ սերնդի պատերազմներից, ոմանք նույնիսկ արդեն դեպի 6-ի տեսլականն են կազմում, 6-րդ սերունդ, այնուամենայնիվ, եթե մենք խոսում ենք, որ Հայաստանը պիտի կարողանա ապագայում այս աշխարհում իր տեղը գտնել, պատերազմներից իրեն պաշտպանել, իր անվտանգությունը ապահովել, ապա բնականաբար ինքն էլ պիտի լինի այդ 5-րդ արդյունաբերական հեղափոխության համընթաց քայլող, 5-րդ սերնդի պատերազմներին պատրաստ մի պետություն, որը լավագույնս ինտեգրված է միջազգայինորեն, և հիմա կբացատրեմ, թե ինչու, ենթակառուցվածքների առումով, քաղաքական առումով, տնտեսական առումով և այլ առումներով, մշակութային առումներով, և այդ համակարգում ինքը որոշակի կշիռ և դեր խաղացող պետություն է։ Արտաքին քաղաքականությունը որպես կանոն ցանկացած երկիր վարում է նրա համար, որպեսզի լուծի իր համար պակասող ռեսուրսների խնդիրը, այն ինչ որ հնարավոր չի ստանալ երկրի ներսում ներքին ռեսուրսներով։ Հա, մենք իհարկե պիտի մաքսիմալ ինքնակազմակերպված, ինքնաբավ, ինքնիշխան պետություն կառուցենք ներսում մեր ռեսուրսներով, բայց այդ 5.0 տեսլականի, Հայաստան 5.0 տեսլականի համար անշուշտ մեզ պետք է այնպիսի միջազգային հարաբերություններ, այնպիսի արտաքին քաղաքականություն, որը առաջինը խարսված լինի իհարկե Հայաստանի կենտրոնության վրա, այսինքն Հայաստանի շահի վրա խարսված լինի, երկրորդը ինքը չխախտի միջազգային իրավունքը, դայախաղի կանոնները, և ինքը իրենից վտանգ չներկայացնի, և վերջապես փոխշահավետ հարաբերություններ կնքելու այդ կարողությունը։ Հիմա ինչու է այս ամենը կարևոր, Հայաստան 5.0 տեսլականի առումով, որովհետև եթե մենք ուզում ենք նույն անվտանգային ոլորտում ունենանք բարձր զարգացած արդյունաբերություն տեխնոլոգիական, և ուզում ենք, որ այդ բարձր զարգացած տեխնոլոգիական արդյունաբերության մի մասն էլ լինի ռազմական արդյունաբերությունը, որը արդեն մեր բանակի նորագույն սպառազինությունների մատակարարողներից մեկը պիտի լինի, որտեղ բաներ կա, որոնք այո, անշուշտ գնելու ենք, որտեղ մենք չենք արտադրում, բայց բաներ կա, որոնք մենք պարտավոր ենք արտադրել, այլ ոչ թե գնել, որտեղ դրանից շատ բանա կախված։ Եվ այդ առումով մենք անշուշտ տեխնոլոգիական, նորագույն տեխնոլոգիաներից օգտվելու խնդիր ունենք։ Եթե մենք
շարունակենք վարել միակողմանի կողմնորոշման քաղաքականություն եւ մնանք անվտանգային այնպիսի համակարգերում, որոնք ոչ միայն մեր խնդիրները չեն լուծում, ինչպես ՀԱՊԿ-ն-ը, հա, մենք տեսնում ենք, ասենք, մեր սահմանը խախտվել է եւ դրանից որևէ մեկի վեճն էլ չի, չի էլ շտապում, բայց դա դեռ մի կողմ թողնենք։ Եթե այդ դաշինքում չկան այնպիսի երկրներ, որոնք այդ առաջատար տեխնոլոգիաները կրում են, ապա բնականաբար խոսել Հայաստանի ռազմական արդյունաբերության մասին արդեն ինքը դառնում է բաժակաճառ, հեքիաթ։ Եվ եթե թույլ տանք, օրինակ, իշխանության գան այնպիսի մարդիկ, որոնք սպառնում են, այո, ես չեմ օգտագործում այլ բառ, սպառնում են Հայաստանը ավելի շատ ինտեգրել Ռուսաստանին, ապա ներեցեք պիտի խաչքաշենք ընդհանրապես սեփական բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, ռազմաարդյունաբերություն ունենալու վրա, որովհետև անգամ Ռուսաստանը ինքը արդեն ունի դա, եւ ինքը այդ տեխնոլոգիաների առումով կախված է ուրեմն այլ երկրներից, մասնավորապես արևմտյան երկրներից, եւ գտնվում է սանկցիաների տակ։ Հետեւաբար այս առումով պատահական չի, եւ ոչ միայն անվտանգային, այլ Ռուսաստանի մասին է, չէ՞, որտեղ ես հենց նոր մենք խոսում ենք իմ թիմի անդամներից մեկի հետ, որը լավ մասնագետ է, նա նույնպես ասում է, որ Ռուսաստանը չունի այդ ուրեմն տեխնոլոգիաները, նա ինքը գնում է Եվրոպայից եւ Ամերիկայից, իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը ունեն հնարավորություն ունենալու այդ տեխնոլոգիաները ՆԱՏՕ-ի երկրորդ երկիր հանդիսանալու, ինչպես նաեւ Իսրայելի միջոցով։ Այսինքն, եթե մենք մնանք Ռուսաստանի հետ, մեր ռազմաարդյունաբերությունը բացարձակ ոչ մի առաջընթաց չի ունենալու։ Եթե մենք ես եմ հասկանում ձեր ասածը, եթե մենք ունենանք բազմավեկտորային արտաքին քաղաքականություն, մենք ունենալու ենք նաև հնարավորություն ունենալու այս տեսակ ռազմաարդյունաբերություն, որը կարա մեզ տա Եվրոպան կամ Ամերիկան, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում, եթե միակ ճանապարհը դա է։ Եթե մենք հույսը դնենք, որ մեր գիտությունը պիտի զարգացնենք այնքան, որ իրենք արտադրեն այն, ինչ արտադրում են այսօր Միացյալ Նահանգներում, Անգլիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում եւ այլն, դրա համար ես չգիտեմ, քանի տասնյակ տարիներ, եթե չասեմ հարյուրամյակներ պիտի անցնեն։ Եթե մենք ուզում ենք այդ ամեն ինչը ձեռք բերել, եւ օրինակ նույն թուրքական մոդելով լավ հարաբերություններ ունենալով Գերմանիայի, Կանադայի եւ այլ երկրների հետ, մեկից ստանալ ոսպնյակներ, մեկից օպտիկական դիտարկման սարքեր, մյուսից ստանալ ուրեմն բատարեյներ, մյուսից ստանալ եւ այլ եւ այլն, արդյունքում այդ հավաքագրման աշխատանքը, որը կարող ենք անել Հայաստանում եւ ստեղծել նաեւ software, այսինքն ծրագրավորման կոմպոնենտը, որը բարեբախտաբար կարող ենք անել, այդ դեպքում մենք կարող ենք իսկապես արագ շատ կարճ ժամանակում ունենալ լավ արդյունք։ Իսկ դրա համար, այո, Հայաստանը չի կարող լինել մեկ կենտրոնից կախված պետություն, որովհետև որքան խորանա մեր ինտեգրացիան Ռուսաստանի հետ, այնքան մեր հետ չեն ուզենալու, չեն ցանկանալու հարաբերվել։ Ոչ միայն, տեսեք, օրինակ, նույն այսօր Մինսկի խմբում, հա, մենք չենք կարողանում այդ անգամ այս անվտանգային խնդիրները լուծելու համար մեր խնդիրները դուրս բերել Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա երանգյունից։ Հիմա պատկերացրեք, այս խնդիրներին գումարվում աննա, եթե Ռուսաստանը ինքը գտնվում է սանկցիաների տակ, Բայդենի վարչակազմը ինքը խորացնում է, ուժեղացնում է սանկցիաները, եւ մենք խոսում ենք ինչ-որ ռազմաարդյունաբերության զարգացման մասին այն դեպքում, եւ որ որոշ տեխնոլոգիաներ հենց Ռուսաստանը ինքն է ձեռք բերում Միացյալ Նահանգներից կամ Արևմտյան երկրներից, բայց այսօր իրեն չեն տալու։ Ձեզածի քենս խնդրեմ, այդ դեպքում ոնց են զարգացնելու։ Հիմա հոդա բաժակաճառ չի, բազմաթիվ քաղաքական ուժեր, այսպես ուղակի բառը արտաբերում են քվեներ թռցնելու համար, բայց այս ամբողջը շատ մշակված արտաքին քաղաքականություն պետք է լինի, եւ մենք պիտի հասկանանք, որ հավասարակշռող արտաքին քաղաքականությունը մեզ պետք է նաեւ այդ Հայաստան 5.0 տեսլականի իրականացման համար այդ երկրների ձեռք բերելու այն, ինչը պակասում է Հայաստանը, իսկ դա տեխնոլոգիաներն են, իսկ դա, ասենք, կառավարման ուրեմն չիպերն են, էլեմենտներն են եւ այլ եւ այլն, այս բոլոր խնդիրների համար, դրա համար նաեւ տեսեք, ի վերջո գոյություն ունի միջազգային իրավում, որը կանոնակարգում է երկակի նշանակության տեխնոլոգիաների տարածումը, եւ դա ասամի խնդիր է, շատ զգայուն խնդիր է, որտեղ երկրները բերին աշճանի այսպես զգայունակ են, հա, նրանք այդպես հեշտ հանգիստ չեն տրամադրում, եթե երաշխիքներ չունենան, որ այդ
տրամադրված տեխնոլոգիաները չեն հայտնվի կամ տերորիստական խմբերի ձեռքում կամ այն երկրներում ձեռքում, որոնց նկատմամբ իրենք պատժամիջոցային քաղաքականություն են վարում եւ այլ եւ այլ։ Հետեւաբար դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականությունը պարտադիր պայման է, որպեսզի մենք կարողանանք կամ արդիականացնել մեր այժմ ունեցած սպառազինությունները կամ ապագայում Ռուսաստանի ձեռք բերվելիք սպառազինությունները եւ դրանք ժամանակակից կառավարման եւ սոֆտվերային այդ համակարգերով հագեցնելուց հետո ավելի մեծ ճշգրտության խոցելիություն եւ այլ ուրեմն խնդիրներ կարողանանք լուծել։ Հետեւաբար առաջին բանը դա հավասարահեռ արտաքին քաղաքականությունն է։ Եթե ես առանձնացնեմ մեր արտաքին քաղաքականությունը մի քանի էլեմենտներ, ապա առաջինը, տեսեք, մենք շատ կարևորել ենք այսպես կոչված ֆինլանդականացման սկզբունքը, այսինքն անշուշտ ինչից էլ դժգոհ լինենք կամ ինչքան էլ դժգոհ լինենք կամ ինչքան էլ Ռուսաստանի քաղաքականության հետ կապված մտահոգություններ ունենանք, այնուամենայնիվ մենք ապրում ենք մի ռեգիոնում, որտեղ Ռուսաստանը կա, եւ մենք ապրում ենք մի ռեգիոն, մենք գտնվում ենք այնպիսի կազմակերպություն, որոնցից կտրուկ դուրս գալը հավելյալ ռիսկեր է առաջացնելու Հայաստանի համար, որովհետեւ այդ պրոյեկտները, ինչպես ՀՊԿ-ն են եւ այլ եւ այլն, դրանք հանդիսանում են աշխարհակահական պրոյեկտ, նշանակության պրոյեկտներ Ռուսաստանի համար, հետեւաբար մենք առնվազն նոր ռիսկեր մեր համար չստեղծելու համար հանգիստ ենք թողում այդ կազմակերպություններին, բայց պահում ենք մեր հարաբերությունների հավասարակշիռ վիճակը, հավասարակշռում ենք այդ շահերը, բայց նաեւ մենք տեսեք, եթե ես ընթերցեմ ռեգիոնները, ապա կտեսնեք, կհասկանաք, որ այս շեշտադրումները ամենևին պատահականություն չեն եւ դրանք վերաբերվում են նաեւ ռազմական արդյունաբերությանը ու անվտանգային խնդիրների լուծմանը։ Մասնավորապես, մենք նշել ենք, որ բավականին դինամիկ եւ փոխշահավետ հարաբերությունների զարգացում պարտադիր է այդ շահերի հավասարակշռման տեսանկյունից, ոչ միայն Ռուսաստանի, այլ Միացյալ Նահանգների, Եվրոպական Միության, մեր հարևան երկրներից Վրաստանի, Իրանի, ինչպես նաեւ Հնդկաստանի, Չինաստանի, Ճապոնիայի եւ Ասիանի երկրների հետ։ Հիմա, քանի որ ռազմաշինաբերության թեման բացեցինք, սիրելի Քրիստինե, գիտեք, Միացյալ Նահանգները անշուշտ տեխնոլոգիաների դաշտում առաջատար են, Եվրոպական Միությունը նույնպես, եւ մեր հարևան Վրաստանը ինքը արևմուտքի համար շատ վստահելի ռազմավարական գործընկեր է, Հնդկաստանը նույնպես բարձր տեխնոլոգիաների զարգացման, տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման առաջատար երկրներից մեկն է, Չինաստանը նույնպես, Ճապոնիան նույնպես, հետևաբար մեր շեշտադրումները ոչ միայն վերաբերվում են, ասենք, օրինակ, մետաքսի ճանապարհի մաս կազմելուն, Չինաստան, Հնդկաստան, Պարսկաստան, Իրան, այլ նաև այդ ամբողջը եւս մեկ շերտա բերում մեր համար ռազմատեխնիկական համագործակցության եւ ռազմարդյունաբերության ու բարձր տեխնոլոգիական հարաբերությունների առումով, որտեղ այս երկրները նույնպես առաջատար են։ Մենք առանձնացրել ենք, օրինակ, եվրոպական երկրներից, հատկապես այն երկրները, որոնք նույնիսկ հնարավոր է, որ ապագայում դիտարկվեն մեր համար ռազմավարական գործընկերներ, եթե իհարկե իրենք էլ մեզ այդպեսին ճանաչեն։ Օրինակ, Ֆրանսիայի մասին է խոսքը առաջին հերթին, Ֆրանսիայի դիրքավորները մենք գիտենք, իսկ Ֆրանսիան նույնպես բարձր տեխնոլոգիաների եւ ռազմական արդյունաբերության առաջատար երկրներից մեկն է, Գերմանիայի, կենտրոնային եվրոպական երկրների տարածացրին նաև Հոլանդիան, իհարկե այլ նկատառումներով, բայց միջերկրածովյան ավազանում կրկին ոչ միայն աշխարհակահական է թուրքական գործոնի զսպման առումներով, բայց նաև Հունաստանը որպես ՆԱՏՕ-ի անդամ, որը նույնպես մեր համար access է բացում, մաչելիություն է բացում դեպի արևմտյան ՆԱՏՕ-ական տեխնոլոգիաներ եւ ստանդարտներ, Լեհաստանի հետ արևելա եվրոպական եւ բալթյան երկրներ, որտեղ կրկին կիբերանվտանգությունից սկսած, հա, նույն Էստոնիա եւ այլ եւ այլ, վերջացած ուրեմն այսպես առաջատար գիտությունը վատ վիճակում չեն։ Գոնե համենայն դեպս մեր համար իրենք այդ խողովակը կարող են ծառայել։ Եվ այս ամբողջը արված է ոչ միայն Հայաստանի անվտանգային խնդիրները լուծելու, ինչպես ասենք, Մինսկի խմբի շրջանակներում կամ ՄԱԿ-ի ՄԱԿ-ում մեր սահմանային, չգիտեմ, այլ հարցեր, որոնք հուսամ ընտրությունից հետո կդրվեն եւ լուծումներ կստանան, բայց նաեւ շատ հեռահար կտրվածքով այս տեխնոլոգիական խնդիրը լուծելու համար տեխնոլոգիաների, որովհետեւ եթե մենք դա չարեցինք, կամ ներեցեք, իսկապես պիտի ընդունենք, որ ճիշտ են ուժերը, որոնք ասում են
թողենք, ապտակենք Ռուսաստանին, չափալախենք Ռուսաստանին, գնացինք հիմա էլ բռնենք, ենթադրենք սրա փոչը, նրա փոչը եւ այլն, կամ այդ ճարապարով պիտի գնանք, որ ասենք, մեզ ձեր տեխնոլոգիաները տվեք, մեզ ձեր սպառազինությունները տվեք։ Ես այդտեղ շատ մեծ ռիսկեր եմ տեսնում, հանուն արդարությամբ, որովհետեւ ես դեռ չգիտեմ, ասենք, մեզ որևէ այլ տեղ սպասողներ կան, թե չէ դռները այդպես լայն բացել են, թե չէ։ Եվ երկրորդը, ինչպես ասացի, այն դուռը, որը շրխկացնելով փակում են, կլինի դա ՀԱՊԿ, կլինի Հայաստան-Ռուսաստան ռազմավարական դաշնակցությունը, արդյոք դրա հետ, նրանից հետո այդ նոր ռիսկերին պատրաստ ենք դիմակայել, թե ոչ։ Դրա համար այնուամենայնիվ մի խնդիր կա՝ պահպանել մեր ինքնիշխանությունը, պահպանել այդ ինքնիշխանության հիման վրա դիվերսիֆիկացված արտաքին հարաբերությունները, ստեղծել իսկապես 21-րդ դարի ամբասարով պետական տեսլական որոշ շահագրգռի արևմտյան առաջատար high-tech ընկերություններին գալ Հայաստան, ունենալ իրենց ներկայությունները եւ համախմբել, ի դեպ ես մոռացա մի շատ կարևոր բան արտաքին քաղաքականության, որտեղ մենք այդտեղ սփյուռքներ ենք դրել այդպես։ Այնպես չէ, որ սփյուռքին մենք դիտարկում ենք օտար պետություն, բայց մենք ասում ենք, որ արտաքին քաղաքականության միջոցով հայկական սփյուռքի համայնքների նրանց կարողությունների աջակցության ու ներուժի ներգրավումը, համախմբումը Հայաստան 5-0 տեսլականի իրականացման հարցում առանցքային է։ Հայաստան սփյուռք հարաբերությունը երկկողմանի երթևեկություն է, երկկողմանի պարտավորություններ հայապահպանության ու զարգացման, Հայաստանի հզորացման ու Հայաստանի միջազգային կշիռի մեծացման թիրախներով։ Այսինքն մենք մեր Սփյուռքին դիտարկում ենք ոչ միայն որ մեր լոբինգը անող, հա, ինչպես դուք եք փառահեղանում կամ մյուս հայորդիներն ու հայուհիներն են անում, այլ նաև մի ավազան, որտեղ մենք շատ թաքնված պոտենցիալ ունենք, լավագույն պոտենցիալ ունենք, լավագույն տղաներն ու աղջիկներն ունենք, որոնք կարող են իրենք իրենց ընկերություններով եւ խորհրդատուն լինել, և ուսուցիչը լինել, և ներդրողը լինել, և շահառուն լինել այս ամեն ինչի, և նաև ներգրավել համահայկական այդ ներուժը, որպեսի ոչ թե ասենք Հայաստան ուրեմն սփյուռք հարաբերությունները լինեն ասենք միակողմանի կախվածության դաշտում, ոչ թե ասենք ուղղակի զոտ այսպես հայրենասիրության դաշտում, այլ նաև լինեն շատ ռացիոնալ փոխշահավետ հարաբերությունների դաշտում, երբ սփյուռքը իմանա, որ Հայաստանում այսպիսի հեռանկարային բիզնես պրոյեկտներ կան, որի արդյունքում արտադրվելու է լավագույն բժշկական սարքավորումը, որը պետք է Հայաստանի հիվանդանոցներին, որպես երկակի կիրառության տեխնոլոգիա արտադրան, բայց միաժամանակ դրա հետ միասին արտադրվելու է այս պարազինությունը, որը սպասարկելու է բանակին եւ ավելացնելու է իրենց հայրենիքի պաշտպանունակությունը։ Ահա ինչու։ Այսինքն մի երկու կարճ հարց տամ ձեզ, պարոն Սաֆարյան, քանի որ ես ուզում եմ այս եթերները շատ կարճ կապեմ, որպեսզի շատ մարդ շատ քիչ ժամանակում շատ բան հասկանա։ Ուրեմն ամփոփելով ձեր ասածը, ուրեմն մենք պետք է ունենանք բազմավեկտորային քաղաքականություն։ Որ երկրներն են, 3 երկիր նշեք, դուք նշեցիք շատ երկրներ, իհարկե մենք լավ հարաբերություններ պատունանք բոլորի հետ, նշեք 3 երկրներ, որոնք շատ կարևոր է, որ մենք ունենանք արտաքին փայլուն դիվանագիտական հարաբերություններ եւ ձեր թիմը իր գործողություններն անել, որ դա լինի։ Նշեք այդ 3 կարևոր երկրները։ Ես ձեզ ասեմ, որ դա 3-ը չի։ Ես ասեմ, որ 3-ը չի։ Որտեւ եթե ես նշեմ Եվրոմիություն, Ռուսաստան, Ֆրանսիա կամ Ռուսաստան եւ Միացյալ Նահանգներ, ապա ներեցեք դա շատ քիչ է Հայաստանի անվտանգային խնդիրները լուծելու համար։ Նշեք ամենակարևորն էլ այդ դեպքում։ Հիմա ես ասեցի, այս բլոկի, արևմտյան բլոկի երկրները, նույն Կանադան, նույն Ֆրանսիան եւ Ֆրանկոֆոնիայի անդամ այլ երկրներ, որոնք իսկապես ֆրանսիական ազդեցության տակ կարող են Հայաստանին շատ օգտակար լինել, եւ մենք դա տեսնում ենք, հա, այս ոլորտներում անշուշտ տեխնոլոգիական առումով եւ ստրատեգիական առումով, որպես Ֆրանսիան Մակյան տանկության խորհրդի մշտական անդամ, որպես Միսկի խմբի համանախագահ, երկրի շատ կարևոր առանցքային է, բայց անտեսել Գերմանիային մենք չենք կարող, Եվրոպայի տնտեսական էլի տեխնոլոգիական առաջատարներից մեկն է։ Ես չեմ կարող անտեսել Չինաստան, Հնդկաստան իրենց մրցակցության դաշտում, որովհետև դա ոչ միայն ենթակառուցվածքային, այլ շատ հզոր կետի է բերում Հայաստանին որպես 3 այսպես մեծ տնտեսական գոտիներ կապող եվրասիական, եվրոպական եւ հեռավոր արևելա ասիական տարածաշրջաններին։
բայց նորից եմ գրտում ձու ռազմաշինաբերության առումով անշուշտ երևի թե եթե դուք ինձ հարցնեք, ապա Ռուսաստան, որը որի սպառազինությունները ну чат ես ես չեմ տրվի այն լեգենդերին որ ամենալավն են եւ այլ եւ այլն բայց բոլոր դեպքերում դրանք մատչելի են Հայաստանի համար դրանք Հայաստանի հետ ստորագրված մի շարք պայմանագրերի շրջանակներում ունեն Ռուսաստանի ներքին շուկայական գին եւ այդ առումով մեզ համար բան են բայց եթե մենք ուզում ենք դրանք մոդեռնիզացնել իսկ դրա մենք կարող ենք մոդեռնիզացնել ինչպես նշեցի մեծացնելով դրա ճշգրտության խոցման եւ այլ առանձնատկություններ եւ դրա հիման վրա ստանալ բավականին այսպես համակցված հիբրիդային լավ product որը միգուցե նույնիսկ հետաքրքիր լինի եւ արևմուտքին եւ Ռուսաստանին բայց այս կտրվածքով անշուշտ տեխնոլոգիաների առումով գոնե այն երկրները նույն միացյալ նահանգները պարտադիր կերպով իդեպ մենք շատ վատ ենք օգտագործում միացյալ նահանգների հետ հարաբերությունները մենք 2012-ին ստորագրել ենք առևտրատնտեսական հարաբերությունների շրջանակային համաձայնագիր սիրելի հայրենակիցներ բայց 2012 թվականին երբ որ ամերիկացիներն ասում էին մենք դեզ ինչու՞ օգնենք ասում էին եկեք հանքերը շահագործեք Եվ Լիդիանը հայտնվել է այդ պրոյեկտ այդ բանի շրջանակներում։ Ես ամերիկացիներին չեմ մեղադրում, որովհետև ամերիկացիներին Հայաստանի իշխանություններն ասել են՝ «Էս արեք»։ Հիմա եթե մենք ասենք, եկեք օգնենք մեզ բարձր արդյունաբերական տնտեսության ճյուղերը զարգացնենք, դրանք այդ ուղղությամբ կգային եւ ոչ ամուրսարի աղմուկը կլիներ, ոչ մնացած խնդիրները կլինեն։ Կամ եթե մենք ասենք, օրինակ եկեք մեր էներգետիկ քաղաքականությունը դիվերսիֆիկացնենք, իհարկե այդ առումով եկան որոտանը սեփականաշնորհվեց եւ այլն, բայց բոլոր դեպքերում ֆունդամենտալ առումով Հայաստանի խնդիրը չլուծվեց։ Հետևաբար քո հարցի պատասխանը հետևյալն է։ Միացյալ Նահանգների միանշանակ ըստ որ մենք ունենք բավականին լուրջ 5 շրջանակ հարաբերությունների, որոնք կարող են զարգացվել այս նույն բարձր տեխնոլոգիաների ռազմական արդյունաբերության ոլորտների հետ կապված։ Հասկանալի է։ Եվ այդ առումով ինչքան հասկացա այն ուժերը, որոնք միայն ասում են, պետք է խորացնենք Ռուսաստանի հետ հարաբերությունները, փաստորեն ռազմարդյունաբերությունը տանում են փակուղի Հայաստանում, կարելի է պարզապես փակել դռները եւ գնալ տներով։ Շատ ճիշտ եք ասում, շատ լավ ձևակերպում եք։ Այո, բոլոր այն ուժերը, ովքեր ասում են ավելի բարձր ինտեգրվենք Ռուսաստանի հետ, նրանք վատություն են ամենամեծ վատություն են անում Հայաստանին։ Չեմ ուզում հիշեցնել, որ 2001 թվականին նույն Ռոբերտ Քոչյան ռազմարդյունաբերական համալիրի հսկաներ, Մարս Գործարան, Մերգելյան եւ այլ եւ այլն նվիրեց Ռուսաստանին, բայց եթե ռազմարդյունաբերությունը զարգացող էր այդ շրջանակներում 2001 թվականից մինչեւ 2020 թվականը, մենք առնվազն մի բան կարտադրենք էլի, խնդրեմ ասացեք ինձ, բացի պատրոնների գործարան ունենալու ինչ են ունեցել, այսինքն միայն հրճվել են, որ կալաշնիկով կրակող ուրեմն ավտոմատի պատրոններ են կարտադրում, լավ, սա ամոթ չի 21-րդ դարում, բայց եթե դրա մասը եմ ասում, շատ փառահեղ ձևակերպում վեճիկ բոլոր այն ուժերը, որոնք ասում են ավելի մեծացնել Ռուսաստանից կախվածությունը, ուղակի խաչ են քաշում Հայաստանի ռազմարդյունաբերական համալիր ունենալու հերանկարի վրա, արդյունաբերական բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն ունենալու հերանկարի վրա, որտեղ այդ երկիրը ինքը այդ խնդիրներն ունի եւ ինքը չի կարողանում այդ տեխնոլոգիաները ձեռք բերել։ Իսկ դրանից մեծ կախվածության տակ նշանակում է ընկնել ամերիկյան եւ արևմտյան սանկցիաների տակ, հետաքրքրություն չներկայացնել արևմտյան ուրեմն երկրների եւ գազագերությունների հետ, վստահելի չհամարում, որովհետեւ կմտածեն, որ իրենց տրամադրած տեխնոլոգիաները շրջանցիկ ճանապարհով կհայտնվեն Ռուսաստանի ձեռքերում, ինչը նույնպես ճիշտ է։ Այս առումով նշանակում է ուղղակի Ռոբերտ Քոչյանը հերթական անգամ Հայաստանը եւ ոչ միայն նա, այլ նաեւ նրանք, ովքեր խոսում են դրանից, Հայաստանը դաշինքը նույնպես, այո, դրանք խոսում են Հայաստանի վրա խաչ քաշելու, Հայաստանի վրա հերանկարի վրա խաչ քաշելու մասին, նրանք ուղղակիորեն դա են ասում։ Հասկանալի է։ Ես միջդեր մեր 18-րդ քվեատերտիկի ներքո հանդես եկող դաշինքը, Շինյան Բաբաջան ժողովրդավարների դաշինքը, այո, պնդում է, որ մենք առնվազն այդ գործընկերային հարաբերությունները պահպանելու, խորացնելու համար մենք իրավունք չունենք վարելու կողմնորոշումային քաղաքականություն, մենք իրավունք չունենք կորցնելու գործընկերության հերանկարները առաջատար տեխնոլոգիաներ
զարգացնող ունեցող երկրների, Միացյալ Նահանգների, Կանադայի, չգիտեմ, Եվրոպական Միության այլ երկրների, որոնց կարևորում ենք այս եւ այլ առումներով, այս երկրների հետ առնվազն նրանց տեղ պիտի թողնենք, որպեսզի նրանց համար շահավետ լինի Հայաստանի հետ հարաբերվելը, նրանք այո Հայաստանին չհամարեն վասալ պետություն, կախյալ պետություն եւ համարեն, որ այդ պետությունը ոչ միայն պոտենցիալ ունի, ինչում չեն հասկացում իդեպ։ Նրանք բոլորն ասում են, այս ժողովուրդը փայլուն, ներուժով, աշխատասեր բանը ժողովուրդ է, բայց ներեցեք, դա քիչ է։ Նրանք նաեւ պիտի իմանան, որ Հայաստանը ինքը իր փոխարեն խոսելու, ինքը իր փոխարեն հարաբերվելու, ուրեմն նաեւ այդ հնարավորությունը պիտի ունենա։ Այսինքն հնարավոր է, շատ կարճ պատասխանեք այս հարցերին, այս երկու հարցերին, հնարավոր է արդյոք ձեր կարծիքով ունենք մենք պոտենցիալ այս ձեր թված երկրների հետ լավ հարաբերություններ, իսկապես լավ դիվանագիտական հարաբերություններ սկսելու, ինչքան ժամանակ դա կտևի, եւ արդյոք երկրորդ հարցը, ունենք հնարավորություն ռազմարդյունաբերական ոլորտում զարգանալու, պոտենցիալ ունենք եւ ինչքան ժամանակ ձեր կարծիքով դա կտևի։ Շնորհակալություն։ Ուրեմն Եվրոմիության հետ մենք ունենք ստորագրված SEPA Comprehensive and Enhanced Partnership Agreement-ը, որի քաղաքական մասում ներեցեք բավականին լուրջ բաներ կան անվտանգային ոլորտին վերաբերվող։ Մենք կարող ենք ուղղակի դրանք էլ ավելի խորացնել, դրանց հիման վրա առանձին strategic ռազմավարական ինքնուրույն ծրագրեր խորացնել, եւ ահա միջազգային ահաբեկչության դեմ պայքարի շրջանակներում եւ այլ եւ այլն ստանալ լուրջ աջակցություն այդ երկրներից Հայաստանի ռազմաստունավորություն զարգացնելու համար։ Մենք ընդամենը ունենք շրջանակը, բայց դա պետքա, դրան պետքա խորություն տվող, այո, ծրագրեր դրենք դրա տակ։ Մենք ունենք հրաշալի հատվածներ կան անվտանգային ոլորտում համագործակցության, որը նույնիսկ ինձ զարմացրեց, որ 2017-ին տեղադրվեց։ Գիտեք, մեր ասոցիացիան քաղաքական մասը գրեթե նույնն է, ինչ Մոլդովայինը, Վրաստանինը եւ Ուկրաինայինը։ Տնտեսական մասն է, որ հաշվի է առնում Եվրասիական տնտեսական միության այսպես ասած ամենափակումները։ Երկրորդ հարցի պատասխանը այն է, որ Ամերիկայի հետ, այո, նույնպես ունենք, ինչպես նշեցի, շրջանակային համաձայնագիր, եւ եթե նույնիսկ չունենք, մենք շատ հանգիստ կարող ենք ստորագրել այլ լրացուցիչ այլ համաձայնագրեր, որովհետեւ ես տեսնում եմ շահագրգռությունը Միացյալ Նահանգների, որ ուզում են մասնակցել Հայաստանի անվտանգային ոլորտի բարեփոխումին։ Ես հստակ տեսնում եմ այդ շահագրգռությունը, եւ այստեղ Հայաստանը ինքն էլ պիտի այդ քայլը կատարի, ասի, այստեղ մեզ դու պետք է օգնես, այստեղ դու մեզ կարող ես օգնել։ Այնպես որ մենք ունենք այդ հնարավորությունները, եւ հենց այս պահին արկա է ընդամենը այդ խորությունները տալ, այդ նոր ծրագրերը գործարկել, իսկ ինչ վերաբերում է ինչքան ժամկետում ռազմարդյունաբերական համալիր, նայած ինչի նկատի ունենք։ Մենք այսօր ունենք ցակուցրիվ ինչ որ շղթայի տարբեր օղակներ, մենք ամբողջ շղթան ստեղծելու խնդիր ունենք, խնդիրը գլոբալ ձևակերպելու առարժտությունը ունենք, եւ դա առաջին հերթին կախված է լինելու, թե մեր բանակը ինչպեսին ենք տեսնում, ինչ բանակային ստորաբաժանումներով, մենք ապագայի պատերազմներում եւ մեր ճշնամիների առավելությունները որտեղ ենք տեսնում, եւ ինչն ենք ուզում մինիմիզացնենք, որ ռիսկին, նրա որ առավելությունը, առավելությունը նվազեցնելու վրա ենք հաղթում։ Սա արդեն շատ սպეციფიկ խնդիր է, եւ այդ խնդիրները եթե դրվեն, ես ես հավատացնում եմ, Հայաստանը եւ հայությունը ունեն այդ մեծ պոտենցիալը այդ հարցերի սպառիչ պատասխանը տալու, խնդիրը ձևակերպելու եւ այն լուծելու համար։ Շնորհակալություն ձեզ, պարոն Սաֆարյան, ուզում եմ կարողանանք այս ամենի չանենք հետագա 5 տարիների ընթացքում, որպեսզի կարողանանք Արցախի կարգավիճակի հարցը լուծեն։ Ես ձեր թիմից գրավիրեմ այլ անդամների տարբեր այլ հարցերի շուրջ քննարկումների, ինչպես նաև այլ թիմերից շնորհակալություն ձեզ, լայնակիցներ, որ նայում էիք, փորձում ենք այս եթերները շատ կարճ պահենք, որպեսզի ավելի բովանդակալից լինի, ավելի հետաքրքիր լինի նայելը։ Շնորհակալություն, որ այսօր ժամին մեզ հետ եկեք, խնդրում եմ տարածեք այս վիդեոն, թող բոլորը տեսնեն, ինչ ծրագրեր ունեն քաղաքական թիմերը, որոնք գալիս են ընտրությունների։ Այսքանը Արման Բաբաջանյան եւ Լևոն Շիրինյան Դաշնքի թիվը քվյաթերթիկում 18-ն են։ Շնորհակալություն, որ նայում էիք, հաջողություն ձեզ։ Սեսիոն, Սերգեյ Քրիստինա եւ Հայությունը։